Մենք համաձայն չենք, ոնց է քննարկում ենք։ Ոչ մենք համաձայն։ Որևէ մարդ համաձայն է։ Թե, թե, դե վсё։ Մինելա համաձայն։ Արջիսի բնակիչները թույլ չտվեցին Ոսկեբերգետ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ներկայացուցիչներին վարչական շենք մտնել, որտեղ 2023 թվականի դեկտեմբերի 5-ին հանրային քննարկում էր նշանակված Տավուշի մարզի Արջիսի գրանոդիորիտների հանքավայրի արդյունահանման աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման նախնական հայտի վերաբերյալ։ Հանրային լսումը չկայացավ, նախաձեռնողները ստիպված հետ գնացին։ Գյուղ նույնիսկ տաքսի չի եկել, հիմա ճանապարհ են սարքել, նորից քանդվի, հանքը շահագործվի։ Ես դրա վերջը չեմ էլ տեսնում, չեմ էլ պատկերացնում, թե գյուղը դրանից ինչ կշահի, չեմ պատկերացնում, չեմ էլ ուզում դա քանդվի, նաև մեր պատմամշակութային արժեքներն են հենց այդ տարածքում։ Երևանաբնակ Արման Միկիչյանը մատնանշում է Երևանի իր բնակարանից 5 կիլոմետր հեռավորության վրա գործող քարհանքի վնասները, ասում է ամեն օր ստիպված է լինում մեքենայի վրա փոշին մաքրել։ Ինչ է 20 աշխատատեղ բացվի, ասենք այդ ամբողջ գյուղի կայլը 5-6 կայլը վարի տալ, չի կարի դա, աբսուրդ բան է դա։ 5-6 գյուղից։ Եվ բոլորն են դեմ։ Բնակիչներին անհանգստացնում է նաև խմելու ջրի խնդիրը։ Առանց այն Ավաջուր գյուղում ևս մեկ ջրօգտագործողի առկայությունը խնդիրներ կստեղծի։ Ջուրը օգտագործվելու է, ճանապարհները նոր-նոր օգված, այդ մեծ մեքենաները լրիվ ոչնչացնելու է, այլ չեմ խոսում բնապահպանական մեծագույն խնդրի մասին, որ ունենալու ենք, ամեն ինչը։ Բնապահպանական լուրջ խնդիր կառաջանա, դրա համար մեր ամբողջ գյուղը, կարծում եմ, եթե ոչ 100, գոնե 90%-ով դեմ է այդ քարանքի բացմանը։ Հայցվող տարածքում նաև պատմամշակութային հուշարձան կա Կիկլոպյան ամրոց, որով վերջերս հետաքրքրվել են պատմաբանները։ Արջիսի միջնակարգ դպրոցի տնօրենի խոսքով նշված տարածքը շատ կարևոր է զբոսաշրջության զարգացման համար։ Ես ինքս մի քանի տարի առաջ մեր աշակերտների հետ տեղ ծրագիր ենք իրականացրել, 7 սարից այն կողմրցույթ կար, և մեր աշակերտների միջոցով հետազոտել են Կիկլոպյան ամրոցները ու պատմաբանները այնքան հետաքրքրվեցին, որ Լևոն Մկրտչյանը առաջարկել է մոտ ժամանակներս գա պեղումներ իրականացնի այդ վայրում։ Տարիներ առաջ գյուղի ավականին մի ընկերության թույլ տվություն էր տվել այդ նույն տարածքում քարի արդյունահանում կատարել մի պայմանով, որ ընկերությունը վերանորոգի գյուղ մտնող ճանապարհը։ Մենք պայման դրեցինք, որ եթե ճամփեն միջև գյուղամեջ ասֆալտապատում այդ տվյալ ազնվորությունը, որ ուզում էր սարքի, մենք տվեցինք մեր համաձայնությունը, ինքների համաձայնությունը տվեց։ Դրանից հետո դուս եկա, որ այս հանքը պատմամշակութային արժեք ունի, չթույլատրեցին։ Հիմա ասում են, բարեկարգ ճանապարհ ունեն, այլևս չեն ուզում իրենց այգիներն ու առողջությունը վտանգի ենթարկել հանուն մի քանի աշխատատեղի։ Վստահ են, իրենց գյուղը կարող է զարգանալ գյուղատնտեսությամբ և զբոսաշրջությամբ։ Թեղուտը մեզ պարս օրինակա, իրանք խոստանալուց հետո ոչ մի բան համարյա չեն արել։ Թեղուտում կյանքն այդքան չի բարելավվել, այնքան է զարգացել, ինչքան մեր գյուղն է զարգացել, նեն չի որնդեղ ես իմ Լաս Վեգասա դարել։ Կարծում եմ ցանկացած հանքարդյունաբերող պետք է իմանա, որ նոյեմբերյան համայնքում ինքը անելիք չունի։ Նոյեմբերյանի համայնքապետարանի քաղաքաշինության և հողաշինության, գյուղատնտեսության և բնապահպանության բաժնի պետ Արարատ Գաբրիելյանի կարծիքով հանքարդյունաբերությանը միանշանակ չի կարելի բացասական վերաբերվել։ Այնուամենայնիվ ասում է, առաջնայինը բնակիչների կարծիքն է, այս կարծիքը կիսում է նաև վարչական ղեկավարը։ Ժողովրդի դեմ լինելու պատճառով նիստը չկայացավ, և ես իրավունք չունեմ գյուղի բնակիչների դիրքորոշման հետ համաձայն չլինելու։ Մեր համար որպես համայնքապետարանի, որպես թիմի աշխատողներ եւ ամբողջ թիմի կազմի անունից եմ ասում, մեր համար գերակայ է մեր բնակչության կարծիքը երկրորդ տարբերակ լինել չի կարող, անկախ նրանից, թե անձնապես համաձայնություն կամ անհամաձայնություն ունենք, թե ոչ։ Հետևաբար, այն ինչ որ արտահայտեցին մեր բնակիչները, մենք ընդունում ենք հենց այդպես, բայց կցանկանայի, որ գերադասել էր իմ կարծիքով, որ իսկապես քննարկումներ լիներ, որովհետև ճիշտ շրջանակ հենց քննարկումների արդյունքում է հայտ գալի։ Օլեգ Դուլգարյանն էլ կարևոր է համարում, որ նախաձեռնողներն ավելորդ սոցիալական լարվածություն չստեղծեցին և արագ հեռացան։ Այսինքն այստեղ տեղի չունեցավ դիմակայություն, քաղաքացիները արտահայտեցին իրենց դիրքորոշումը, որ իրենք դեմ են, անիմաստ է այս լսումը իրականացնելը, և նախաձեռնողները հերացան և
Դա լավ օրինակ է։ Իդեպ, նոյեմբերյան համայնքի պաշտոնական կայքում եւ Facebook-յան էջում ոչ մի տեղեկատվություն չկար հանրային քննարկման վերաբերյալ։ Այս մասին հրապարակում կար միայն առավոտ օրաթերթում եւ Արջիսի գյուղապետարանի Facebook-յան էջում։ Քաղաքացու ցայնը Տավուշի մարզի Արջիս բնակավայրից։